Օրերս տևած որոնումներից հետո 3 ծափաթաղի բնակիչ 3-ամյա Տիգրանին գտել են մահացած։ Երեխայի մարմինը հայտնաբերել են Ծափաթաղ գյուղին հարակից Ջիլ գյուղի ցուցանակից մոտ 60 մետր հեռավորության վրա դաշտամիջյան հատվածում։ Սվետլանա Լևոչկինն, որ մասնակցել էր երեխայի որոնողական աշխատանքներին որպես կամավոր, նշել է, որ այն վայրում, որտեղ գտել են երեխային, իրենք բազմաթիվ անգամ նայել են։ Մենք ամենուրեք փնտրեցինք, մենք սանրեցինք ամեն մի սանտիմետրը։ Հարյուրավոր մարդիկ այստեղ եկան ամբողջ Հայաստանից, բայց մենք չկարողացանք փրկել փոքրիկ Տիգրանին, եւ չեմ կարող նկարագրել մեղքի զգացումը, դա անտանելի է։ Յուրաքանչյուրը, որը մասնակցում էր որոնումներին թեկուզ մի ժամ, վերադառնում էր արդեն ուրիշ մարդ դարձած։ Երեխան այդ օրերին բոլորի համար դարձել էր հարազատ։ Նույնիսկ այս շունը, օտար, լքված, գիտեր ինչի ենք գնում, ուր ենք գնում։ Գալիս էր մեզ հետ, նայելով յուրաքանչյուր թուփ։ Չգիտեմ ինչ ասել։ Երեխային գտան այն վայրում, որտեղ բոլորը բազմաթիվ անգամներ նայել էին, այդ թվում եւ ես։ Ոչ մի հետք այնտեղ չկար, մասնավորապես նշել էր նա։ Թար Նյուզն ավելի վաղ տեղեկացրել էր, որ Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանը Արմլուրի հետ զրույցում անդրադարձել է կորած երեխայի որոնողական աշխատանքների ընթացքին։ Բոլոր վարկածները քննարկվում են եւ ուսումնասիրվում, նշել է մարզպետը։ Ես նշել էի, որ ընտանիքը, քանի որ անապահով է, աջակցություն ստացել է համայնքապետարանից։ Մարզպետարանը դեռևս դիմում չի ստացել այդ ընտանիքից, սակայն առաջիկայում նախատեսվում է աջակցություն ցուցաբերել գումարի տեսքով, որպեսզի ընտանիքը կարողանա հոգալ գոնե վառելիքի եւ հագուստի ծախսերը։ Ինչ վերաբերվում է երկարաժամկետ աջակցությանը, այդ հարցով արդեն քննարկումներ են եղել Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հետ, եւ համապատասխան կառույցը կցուցաբերի անհրաժեշտ աջակցությունը։ Նշենք, որ ավելի վաղ, ինչպես հայտնել էր ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, հոկտեմբերի 27-ին առեղծվածային դեպք էր տեղի ունեցել Գեղարքունիքի մարզում։ Ժամը 18:00-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության 911 ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ահազանգ էր ստացվել, որ Ճամբարակ խոշորացված համայնքի Ծափաթաղ բնակավայրում 3 տարեկան երեխա է կորել։ Գյուղ էին ժամանել Գեղարքունիքի մարզային փրկարարական վարչության Ճամբարակի, Վարդենիսի, Սևանի, Մարտունու հրշեջ փրկարարական ջոկատներից մեծ թվով փրկարարներ, մարզային փրկարարական վարչության պետի գլխավորությամբ։ Ժամանել էին նաև Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության բարեկային ծառայության Գեղարքունիքի մարզի գումարտակի առաջին վաշտից 30-ից ավել պարեկներ, գումարտակի հրամանատար Աղասի Խաչատրյանի, գումարտակի ծառայության ավագ տեսուչներ Ներսիկ Գրիգորյանի, Հրաչյա Գևորգյանի եւ վաշտի հրամանատարի տեղակալ Արսեն Ստեփանյանի գլխավորությամբ։ Ժամանել էին նաև Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Ճամբարակի բաժնի օպերատիվ խումբը բաժնի պետի Շահբազյանի գլխավորությամբ։ Երեխայի որոնողական աշխատանքներին առաջին իսկ պահից մասնակցում էին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության N զորամասի մեծ թվով ծառայողներ, ովքեր անգամ ոտքով 1-1.5 կիլոմետր շառավղով որոնողական աշխատանքներ են կատարում անտառներում եւ ձորերում։ 5 ժամից ավել փրկարարները, պարեկները, համայնքային ու քրեական ոստիկանները, կարելի ասել ողջ գյուղը Ծափաթաղ բնակավայրում եւ հարակից անտառային հատվածներում որոնողական աշխատանքներ են կատարում, որպեսզի հայտնաբերեն 3-ամյա տղային։ Ծնողները տեսել են, որ երեխան տանը ու տան հարակից տարածքում չէ, ահազանգել են 911։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության տնօրեն, ներքին գործերի նախարարի տեղակալ գեներալ-մայոր Կամո Ցուցուլյանի հանձնարարականով Ծափաթաղ էին ժամանել ՓԾ տնօրենի տեղակալներ Տիգրան Պետրոսյանը, Արսեն Մկրտչյանը եւ 20-ից ավել հատուկ փրկարարական ջոկատի փրկարարներ, ջոկատի հրամանատար Սարգիս Բիձյանի գլխավորությամբ։ Որոնողական աշխատանքներին ներգրաված էին նաև Ճամբարակի քաղաքապետ Վազգեն Ադամյանն իր աշխատակազմով եւ Ծափաթաղի գյուղապետարանի ողջ անձնակազմը։ Որոնողական աշխատանքներին մասնակցում էին նաև Շողակա, Թարտանիշ, Ջիլ գյուղերի բնակիչները, կամավորականներ, այդ թվում Երևանից։ Ֆոտոլրագրողը հայտնել էր, որ որոնվող երեխան 3-ամյա Տիգրան Օն է, իսկ ծնողները նրան փնտրում են ժամը 15:30-ից սկսած։
Հոկտեմբերի 28-ին Գեղարքունիքի մարզի Ճամբարակ խոշորացված համայնքի Ծափաթաղ բնակավայրում առավոտյան ժամը 6-ից սկսվել են նույն գյուղի բնակիչ 3-ամյա Տիգրանի որոնողական աշխատանքները։ Ինչպես տեղից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, գյուղ է ժամանել Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարի տեղակալ ՓԾՏ տնօրեն գեներալ-մայոր Կամո Ցուցուլյանը։ Իսկ որոնողական աշխատանքներում ներգրաված են հարյուրավոր հրշեջ փրկարարներ Ճամբարակի, Վարդենիսի, Սևանի, Մարտունու ջոկատներից։ Երևանից ժամանած հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի և փրկարարական ուժերի վարչության փրկարարներ, Ճամբարակի, Մարտունու, Վարդենիսի, Սևանի քաղաքապետարաններից ժամանած մեծ թվով աշխատակիցներ։ Քաղաքապետի գլխավորությամբ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության Սևանի, Ճամբարակի, Վարդենիսի բաժինների համայնքային ոստիկաններ, բաժնի պետերի գլխավորությամբ, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության բարեկային ծառայության Գեղարքունիքի մարզի գումարտակի պարեկները, ՊԾ պետի տեղակալ Էդգար Սուսլյանի, գումարտակի հրամանատար Աղասի Խաչատրյանի, գումարտակի ծառայության ավագ տեսուչներ Ներսիկ Գրիգորյանի, Հրաչյա Գևորգյանի գլխավորությամբ։ Ողջ գիշեր դեպքի վայրում որոնողական աշխատանքներ են իրականացրել նաև Գեղարքունիքի մարզպետարանի աշխատակիցները, մարզպետ Կարեն Սարգսյանի գլխավորությամբ, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Գեղարքունիքի մարզային քննչական վարչության, նույն վարչության Սևանի քննչական բաժնի քննիչները, վարչության պետ Մարգարյանի, Սևան քննչական բաժնի պետ Թորգոմ Չանդոյանի գլխավորությամբ։ Ֆոտոլրագրողը հայտնում է, որ առանց ընդմիջման ողջ գիշեր և մինչև այս պահը աշխատում են նաև ոստիկանության և փրկարար ծառայության կինոլոգներ, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության N զորամասի բազմաթիվ ծառայողներ։ Մինչ այս պահը երեխայի հայտնաբերման ուղղությամբ դրական տեղեկություններ չունենք, որոնողական աշխատանքները շարունակվում են։ Փրկարարները բաժանված են մի քանի խմբի, որոնք առանձին ղեկավարում են ՓԾ տնօրենի տեղակալներ Տիգրան Պետրոսյանը, Արսեն Մկրտչյանը, փրկարար ծառայության հատուկ նշանակության փրկարարական աշխատակիցներ։ Երեխային առավոտյան եղբայրն է տարել մանկապարտեզ, հետո ցերեկը ես իրեն տեսել եմ մի 2 ժամ, բակում խաղում էր, դրանից հետո աշխատանքի եմ գնացել։ Երբ տեսանք, որ երեխան չկա, սկսեցինք ման գալ, հետո զանգեցինք 911։ Այս մասին Մեդիահաբի հետ զրույցում պատմել է 3 անհետ կորած Տիգրանի մայրը։ 3-ամյա Տիգրան Հովհաննեսովի որոնողական աշխատանքները շարունակվում են, հայտնել է Ներքին գործերի նախարարությունը։ Գեղարքունիքի մարզի Ծափաթաղ գյուղի բնակիչ 3-ամյա Տիգրան Հովհաննեսովի որոնողական աշխատանքները ժամը 12:30-ի դրությամբ շարունակվում են։ Աշխատանքներին ներգրաված են Ներքին գործերի նախարարության քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Գեղարքունիքի մարզային վարչության և մարզի համայնքային ոստիկանության 5 բաժիններից շուրջ 150 և փրկարար ծառայությունից 150 ծառայող, ինչպես նաև կինոլոգներ։ Օգտագործվում են անօդաչու թռչող սարքեր և տեխնիկական այլ միջոցներ։ Որոնումներին մասնակցում են նաև Ծափաթաղ գյուղի մերձակա բնակավայրի բնակիչներ, մարզի տարբեր բնակավայրերից շուրջ 200 կամավորներ։